Վերջին տարիներին Հայաստանի տնտեսությունը թռիչքաձև աճ էր ցույց տալիս, եւ դա կապված էր ապրանքների արտահանման հսկայական աճի հետ։ Ապրանքներն այդ սակայն մեծամասամբ չէին արտադրվում Հայաստանում։ Ռուսական ապրանքներն էին բերվում Հայաստան, հետո արտահանվում, կամ դասից գալիս էին մեզ մոտ եւ արտահանվում Ռուսաստան։ Մի խոսքով, մենք տարանցիկ հաբ էինք դարձել։ Ձրի փողերի ժամանակը սակայն ավարտվում է։ Ռուսաստանը էականորեն նվազեցրել է Հայաստանի միջոցով իր ապրանքների արտահանումը։ Արտահանումը նվազել է 52.8%-ով, որին հիմնականում նպաստել է ոսկու, արծաթի եւ պլատինի վերարտահանման կտրուկ նվազումը։ Նախարարի ամիսներ առաջ հրապարակված տվյալները դրական դինամիկա ցավոք չեն արձանագրել։ Լույս հիմնադրամի տվյալներով արտահանման անկման տեմպը մի քանի ամիս շարունակ մեղմվելուց հետո օգոստոսին կրկին վատթարացել է, հասնելով 40.8%-ի։ Հունվար-օգոստոս ամիսների արտահանման անկումը 48.8% է եղել։ Ուսումնասիրության համաձայն վերարտահանման, այսինքն ոչ մեր արտադրության ապրանքների ծավալները ճշգրտելու դեպքում արտահանման աճը ընդամենը 2.5% է, ինչը ցույց է տալիս, որ արտահանման պոտենցիալն էականորեն նվազել է։ Հիմա ոչ միայն անկում է կատարվել, այսինքն ինչի կթեյնել այս ոսկու արտահանման քուչիկը, այլ նաև մեր հիմնական ապրանքների արտահանումը քրտիկ ունի մեծագույն, կապված տարբեր խնդիրներով, նաև նրանով, որ հայկական դրամը վերջին շրջանում հանգացած օրենքներից մեկն է։ Իսկ որն է սեփական արտադրանքի արտահանման ծավալների նվազման պատճառը։ Սեփական արտադրանքը պղնձի հանքանյութն է, ծխախոտը եւ ալկոհոլային խմիչքները։ Կենցաղային տեխնիկան եւ բջջայինները, որոնք եւս մենք իբր արտահանում ենք, ինչպես հասկանում եք, վերարտահանվող ապրանքներ են։ Դե հանգամանք, որ դրամավարկային դարաշրջանության քննադատից հայկական դրամը ամրացել է թանկացել եւ սա առաջին չի նպաստում նրան, որ մեր արտադրությունը արդյունաբերությունը զարգանա։ Այս պահին հայկական դրամը ԱՊՀ տարածքում ամենաարժևորվածներից է։ Ըստ այդմ, ցանկացած ապրանք բավականին ոչ մրցունակ է դասում։ Աշխատավարձ, էլեկտրաէներգիա եւ ապրանքի արտադրության process-ում ծախսվող ցանկացած բանի համար ձեռնարկատերը վճարում է դրամով։ Դասում դոլարով այդ նույն ապրանքի ինքնարժեքը արդյունքում ավելի բարձր է լինում, քան ԱՊՀ երկրներից բերվող մրցակիցներինը։ Հայաստանի Հանրապետությունում այս պահին ձեռնտու է ցածր քանք ունեցող բարձր ունեցող նաև ՏՏ եւ դատար ոլորտների հիման վրա արտադրանք ստեղծելու։ Կառավարության հույսն այն է, որ հնարավոր ապաշրջակփակման դեպքում Հայաստանից արտահանվող ապրանքների ինքնարժեքը էականորեն կնվազի։ Սակայն մյուս կողմից պաշտոնյաները նշում են, թե օրինակ կոնյակի արտահանման համար նպաստավոր ճանապարհը Լարսն է։ Ինչ վերաբերում է Թուրքիայի սահմանին, նրա տարածքով Եվրամիությունը արտահանելու ոչինչ այս պահին մենք չունենք։ Հայկական ապրանքների գերակշիռ մասը որևէ կերպ չի համապատասխանում եվրոպական նորմերին։ Այսինքն սահմանների բացման արդյունքում Հայաստանից արտահանման մեծացում սպասելն առնվազն միամտություն է։ Արմեն Աթալյան, ժամը լրատվական։